Բակային խաղերի մեջ շատ տարածված են գնդակով խաղերը։ Սկսենք ամենապարզից, երբ որ ուղղակի վարում ենք, ով ավելի շատ կարող է վարել տարբեր ձեռքերով, այսինքն պապերով եւ այլն։ Մյուս խաղը, որ շատ է տարածված, ասենք բարձր գցում ենք ու ասում է անուն ենք տալիս որևէ մեկին, հա, ասենք ես մի նետեմ, ասեմ, ով է այս խաղը։ Դու գիտես։ Բոլորս գիտեք։ Լավ, ինչա։ Ֆլորա։ Ֆլորա։ Կներեք, ես անունը չեմ հիշում։ Ես մի գոռում եմ Ֆլորա, դուք փախեք ես ու ինքն։ Ֆլորա։ Ֆլորա։ Ստոպ։ Ստոպ, ստոպ ասեք։ Երեք քայլով առաջ էինք գալիս, Հա, 1, 2, 3 ու խփում եմ։ Ասենք ինձ, ես ամենահեռուն եմ, հələ ինձ խփի։ 1, 2, 3։ Այ։ Բայց պիտի չբռնեք, չէ՞։ Չէ, Պիտի չբռնեք։ եթե բռնում եմ, ինձ փոխանցում եք բանը, Հա, հասկացա՞ք։ Եթե չի կպնում։ Այսինքն ես բանը պաս բռնելը, ընդհանրապես էս կոչվում է պաս բռնել։ Միավոր հարաբերություն։ Օրինակ այդ գործագործ է կոչվում, գորգնագործ են ասում, իրողության մեջ մենք ասում ենք տշոցի, տշել բառը երևի դա հայերեն է։ Մեր բանում շրջանում, մեր դա տշոցին էր։ Երեխեքը բանով, ասենք, եկեք մոտիկ, ասենք, ոնց ենք, մենք մի բաժանում, ասենք, բուտկա, բուտկա, բերեք, բերեք, ապես, ապես, դու մարե, տիկի, պիկի, ռամա, տիկի, ով, պլենք, պլենք, ես դուս եկա, ու բանը, հաշվում ես դու։ Հաշվում եք, հա, վերջում ով որ դուս եկավ, մնաց, էն էլ բանը անում, չէ, կներեք, նորից։ Սովորաբար կային, ասենք, լիդերներ, ոնց են հայերեն։ Առաջնորդներ։ Լավ, առաջնորդները, լիդերները ընտրում էին այդ լավ խաղացողներին, եթե մեկի մոտ գերակշռում էր, այս անգամ արդեն բանը, սելա էին գցում, կամ նորից հաշվում էին, ում վրա որ կանգնի, այդ նախօրոք է բանը, պայմանավորվում էին, դուրս ա գալիս, թե ով որ չի բան արել, դուրս չի եկել, ինքը ա դուրս գալիս։ Այսինքն, ես ու դու հաշվեցինք, իրանք երեք հոգի են, չէ՞, ստեղ մեկը պիտի գնա այնտեղ։ Հիմա որ մեկը գնա, ում վրա որ կանգնես, թե ում վրա չկանգնես, ում վրա կանգնես, չէ՞։ Ասենք ես, դու, նա, սև, սա, դա, նա, ինչ որ, նա, ասենք, գնա, դու գնաս մեր խմբի մեջ։ Всё։ Բաժանվեցին երկու խմբի, խաղում են այս, այդ, հա, նու, այդ խաղը գործագորդ, ռուսական բան է ինքը ներմուծված, իսկ մենք անվանում ենք տշոցի, տշել բառից, խփոցի, տշոցի։ Վատերի որսորդներ են ասում։ Նայած Հա, ինչ խաղ ենք հա, խաղում։ բայց բանը միտքը մեկն էր, բաժանվեցին երկու մասի, մի մասը այնտեղ, մյուս մասն ստեղ, բայց գտեցին, գիտը որ գտեց առաջ չգան, ու սկսում են խփել մեջտեղի կանգնողներին։ Դուր հիմա եթե մենք խփում ենք եւ որևէ մեկը առանց գետին կպնելու գնդակը վերևից բռնում է, դա կոչվում է պաս։ Այդ նշանակում է, որ դուք ունեք մեկ բան, խփվելու մեկ միավոր, որը դել խփվեք, այդ բանը թիմային կարող է լինել։ Խփվեց։ Հիմա տեսեք, որն է կոչվում պաս։ Ես խփում եմ, դու բռնում ես։ Վերջը կպաս բռնես։ Բայց մի բան է, Հա, հիմա մի բան է, եթե ես սենց գցում եի, դուք բռնում եք, ինքը պասը փչվում էր նորից։ Չէ, չէ, մեր մոտ է Ես այտենց պասը բռնել եմ, եթե հետ եմ վերադարձնում ու դուք Եվ նորից պատահաբար, նույն հա, ձևով պատահաբար ես բռնում եմ, պատահաբար ես քո պասը փչվում է, բայց եթե դու գալիս եթե ես ես գցում եմ ահա, գետնին նոր նույն ձեզ մոտ գալիս, արդեն պասը մնում է։ Նույն կերպ էլ, եթե ես խփում եմ քեզ, վերջ, դա պաս չի, գետնին էլ խփածը պաս չի։ Պարզապես Մեկ էլ բան մի է բան է, խփում եք։ Մարինե, որ բռնած պասը կարող են դուրս եկած ընկերոջը մտցնել խաղի մեջ։ Հա, հա, էդ էլ լավ հիշեցրիր։ Եթե մեկը պաս է բռնում եւ ունենք դրսում ընկեր, գալիս է ներս։ Հնարավորություն ենք տալիս։ Կամ էլ հնարավորություն ենք տալիս, այդ մի պասը մնա վերջին ազատողին։ Էդ էլ ենք անում մենք։ Հա, հա, այդ ժամանակ էդ էլ ենք Հիմա անում։ խփի։ Ես քեզ դինք։ Սա պարզ է, չէ՞, որ խաղ ժամանակ ասեն, ինք գիտեն, որ բռնեցի ելն է, բայց ստացվում է, որ շտապում են, որ խփեն, ու Այ, պաս են տալիս։